1991 մարտի 20-ն 2020 թիվ եւ մենք փորձում ենք շարունակել մեր հերթական հեռավար խնդիրների քննարկումը։ Քաջատեղյակ եւ քաջածանոթ խնդիրն է, ինչպես նկատում եք, բոլորդ գրեթե լուծել եք այս խնդիրը եւ ստացել եք բարձր գնահատականներ, այժմ փորձենք այս խնդիրը լուծել այլ տարբերակով։ Տարբերակը գտնել միանգամից վճարվող պեկումարը եւ մոստան մեկ այլ լուծման եղանակ։ Ես այդտեղ շատ բան ձեզ չեմ հիշացնում, որտեղ այս խնդիրը մասամասն արդեն քննարկել ենք M1, M2, M3, M4, M5 պարամետրեր, մարումներ եք գտնել ու ժամանակ։ Պարզապես միակ վերհիշեք խնդիրը եւ գնանք տավերալ թեման։ Մենք անուտետային վճարումներով վարկեր, ինչպես գտնել յուրաքանչյուր վճարի մեծությունը խոսքպայի մասին։ Հիշենք հետևյալը։ Ունենք յուրաքանչյուր տարվա համար հաշվարկող տոկոս, որը համասար է մարումից հետո մնացորդի, վարկի մնացորդի և տոկոսադրույքի հարաբերությանը։ Ըստ էության սա ձեզ բավականին ծանոթ է արդեն, սկզբունքը դուք կիրառել եք նաև M1-ը գտնելու համար։ Հիմա բերեք տեսնենք ինչ կարող ենք անել, որպեսզի գտնենք միանգամից P-գումարը։ P-գումարը գտնելու համար մենք փորձում ենք հասկանալ, թե ինչ է կատարվում մի տարի հետո, երբ որ հաճախորդը վերցնում է A-գումարը, որը վարկի գումարն է։ Հա, եւ մի տարի հետո փաստորեն իր A-գումարի վրա ավելանում է A անգամ I-ն, որը գրել ենք հետևյալ կերպ։ Այսինքն A անգամ 1 գումարացի նույնը, որ գրեինք A գումարաց A անգամ I, հասկանալու մասին է, հա, այս բացվածքը։ Եվ հանել ենք P, ինչ ենք ուզում սաղով ասել, մենք ուզում ենք ասել, որ եթե մենք մի տարի հետո մեր բեռը մեծանում է տոկոսային գումարի չափով, եւ մենք կատարում ենք մեր հերթական P վճարը, ինչ է ստացվում, ինչ է տեղ ունենում, ստացվում է հետեգալը, որ A գումարած անգամի հանած P-ն առաջի հերթական վճարն է, մենք գիտենք, որ դա T1 գումարած M1-ն է, որը հավասար է անգամ, որը հավասար, հետո հավասար լինում A գումարած անգամ I հանած A անգամ I հանած M1, այս A անգամ I հանած M1-ը դա ըստ էության T1 մինուս M1-ն է մենք ստացվում, հա, պարզապես T1-ի փոխարը մենք տեղադրել ենք նախորդ սլայդից մեր արժեքը, որը ունենք։ Փոփոխություն կատարելով տեսնում ենք, որ տեղի ունենք կրճատում եւ վերջում ստանում ենք A-M1։ Այլ կերպ ասած, մենք ստանում ենք, որ եթե մենք A անգամ 1 գումարածի հանած P-ն գնում, այսինքն ասում ենք մի տարի մեր տոկոսային բեռը ավելանում է, կատարում ենք հերթական P վճարը, նույնը որ միանգամից ասենք, որ մնացել ենք A-M1։ Այս A-M1-ը ձեր մոտ Excel-ի ֆայլում արդեն երևում է, որ մի տարի հետո վարկից մնացորդն է մնում այլ գումարից։ Ճիշտ է։ Այստեղ A-M1-ը մնացորդ առաջին տավա վերջում, ըստ էության կրկնվում ենք, դեռ նոր բան ոնց որ դա չենք ասել։ Հաջորդ փուլով ինչ ենք անում։ A անգամ 1 գումարացի մինուս P-ն կանաչ գումով ենք արել, որտեղ դուք այստեղ տեսնում եք, որ ես A անգամ 1 գումարացի մինուս P-ն հավասար է A-M1։ Զուտ այդ տեխնիկական եւ հեշտացնելու համար իմ գործը մի քանի գունավորում եմ այլ։ A անգամ 1 գումարացի մինուս P անգամ 1 գումարացի մինուս P, դուս է գալիս, որ երկու վճար ենք անում, այսինքն անցնում է երկու տարի, մի տարի անցավ վճարը տարեցի, մնացիր A-M1, երես մի տարի անցավ բեռը ավելացավ, նորից վճարը տարեցիր, հոսքուպեի մասին։ Հիշելով կանաչները, որ համարժեք են, այսինքն հավասար են, տեղադրում ենք, ստացվում է A-M1 անգամ 1 գումարացի մինուս T2 մինուս M2, ինչու կարմ էր, քիչ անց կերև, հա, որտեղ մենք գիտենք, որ T2-ս իր հերթին հավասար է A-M1 անգամ I, եւ տեղադրում ենք, հա, կատարում ենք փոփոխություն, ստանում ենք հետեւյալը: A-M1 գումարած A-M1 անգամ I, հոսքը
ստեղ բացելուց հետո մի հատ առաջանում -m1 անգամ i սա եթե բացենք ստացի -m1 բացում -1-ով մի հատ էլ բացում a-ով ստեղից էլ մենք ունենք նույն -m1 անգամ i կարմիրները կրճատվում են հանած m2-ի նման փոփոխ ստացվում -m1 հանած m2 նույնը որ հիմա կապտացրեցին գույնը բնականաբար տեխնիկական առիթ խնդիրը ա անգամ 1 գումարած i minus p անգամ 1 գումարած i minus p որը նույնն է որ a minus m1 հանած m2 ըստ էության մենք ստանում ենք մնացորդը 1 տարի եւ 2 տարի անց վճարներից հետո իսկ այն 2 հատ նույն վճարները կոնստանտ p-ը վճարում ենք ստանում ենք մնացորդ 2 տարվա երկրորդ տարվա վերջում։ Ну, տեսնում ենք օրինակ չափություն, նույնիտեղ a-m1 է, այստեղ a-m1 -m2, երրորդ տարվա համար եւս ցույց տանք, այս 4 եւ 5-րդ տարիների համար այդ օրինակ չափությունը ցույց չենք տալ, հասկանալով որ այս տեսիչան կունենանք նույն սկզբունքով, հա, որ եթե երրորդ տարին է լինելու այստեղ չշեղվենք լավ շարունակենք, հետո խոսքս կդրեմ a-m1 -m2-ը դա մնացորդը երկու տարվա վերջում։ Գնանք երրորդ տարվա համար եւս անենք, հա։ Կապույտը մենք փաստորեն ստեղից արդեն գիտենք, որ ա երկու վճարները կատարելուց հետո նույնն է, որ a-m1 -m2 անես, հա։ Այստեղ կապույտն է, եւս մի տարի անցնա բերը տավելացավ, հանեցիր հերթական արդեն երրորդ վճարը եւ ստացվում է կապույտի փոխարեն գրում ենք a-m1 -m2 անգամ 1 գումարացի մի տարի անցա հանած t3 հանած m3 t3-ը հիշում ենք որ հավասար է a-m1 -m2 անգամ i հա հանած m ու եւ հանած m2 վերջում ստացվում է սա որ նորից նույն սկզբունքով բացեմ սա արդեն ճիշտ մաթեմատիկա մաթեմատիկական հաշվարկներով անում ենք ստանում ենք հետեւյալը որ անգամ 1 գումարացի մինուս p անգամ 1 գումարացի մինուս p անգամ 1 գումարացի հանած p նույնն է որ գրենք i-ից հանած m1 հանած m2 համած m3 այսինքն հերթական վճարումները տանալուց հետո երբ քո բեռը ավելանում ամեն տարի դու ստանում ես քո վարկի մնացորդը ну a -m1 -m2 -m3 մնացորդ երրորդ տարվա վերջում ճիշտ է ստանում ենք նորից եմ գրկանում 4 եւ 5-րդ տարիների համար ես խնդիրը ցույց եմ տալիս եւ մենք անցնում ենք միանգամից վերջնական տեսքին հա ինչ են գրել 5% ավելանում մնացորդի վրա նորից եմ գրկանում յուրաքանչյուր տարվա մնացորդը կիրառում ենք եւ տոկոս ենք հաշվում եւ 1 2 3 4 5 Եվ վերջում 0, բնականաբար 0, որովհետև դու այս գրածը քանի որ մենք գիտենք որ համարժեք է, որ գրեինք a -m1 -m2 -m3 -m4 -m5, իսկ մեկից միջև m5 գումարները մեր մոտ դա նույն a գումարներ, այսինքն ստացվում է որ նույնն է որ a-ից հանած a-ն է, ես նրան 0 գումարը դրա համար ստեղ վերջում համասան 0 բնականաբար ինչ ենք ոնց ենք հեշտացնում հա այս կարմիրով ներկայաց 1 գումարած a-ը մտցնում ենք այս սև փակագծի մեջ փակագծերի գունավորումը ցույց է տալիս թե որ փակագիծը որտեղից որտեղա սկսվում բնականաբար մի քիչ ուշադիր օրնայեք նա մի քիչ թղթի վրա գրելով կամ ինչ-որ միտեղ գրելով հասկանաք թե ինչա կատարված հա հիմա ինչ է ստացվում հաջորդ քայլով մենք 1 գումարած in կրկնում ենք մցնում ենք այս p-ի p-ն եւ այս մասը առանձնացնում ենք հա այստեղ եւ այստեղ մտնում է դառնում է քառակուսի հա եւ նույն տրամբանությամբ հա նույն եղանակով շարունակում ենք արդեն 1 գումարած i քառակուսի այստեղ տասն կարմիրը գալիս է այս եւ այդ այստեղ դառնում է քառակուսի ոնց այստեղ այի չէ՞ լա սա անկախանում է սա էլ անկախանում հաջորդ սա կմցնում ենք նույնի խոսքով տրամաբանությունը կարծես թե հասկանում է հա այսպիսով տրամաբանությունը դառնում է հասկանալի հա որ աջ կողմից յուրաքանչյուր 1 գումարած i զույգ մցնում ենք փակագծերը քչացնելու տարբերակով հա ամեն անգամի փակագից փակվում է եւ ստանում ենք վերջնական տեսքով հետեւյալ պատկերը
Անկամ մեկ գումարացի 5 աշճան, նայեք, սա այս 1 2 3 4 սա հետ 5 է դառնում։ Մինուս պե անկամ մեկ գումարացի 4 աշճան եւ այլն եւ այլն, հա։ Պարզ երևում է ինչ է կատարվում եւ ինչ փոփոխություն են գերս անում, որ ուզենանք մեր ցանկալի արդյունքին հասնենք, հա։ Այստեղ արտագրել եմ պարզապես կրկնվել, հա, եւ տեղափոխություն են կարել, հա, այս բեր ամբողջ բեր են աճմաս եւ ստացել են անգամ 1 գումարացի 5 աշճան, նույնի խոսքը հավասարապես անգամ 1 գումարացի 4 աշճան, գումարացի անգամ 1 գումարացի 3 աշճան, գումարացի անգամ 1 գումարացի 4 աշճան, գումարացի անգամ 1 գումարացի եւ գումարաց բ հավասարման երկու կողմը, երբ որ մենք բաժանենք 1 գումարացի 5 աշճանի կամ նույնն որ բազմապատկենք 1 բաժանած 1 գումարացի 5 աշճանի, կստանանք հետևյալը։ Այստեղ կստանանք անհավասարը, թե անգամ բեն բաժանած 1 գումարացի, այստեղ 4 աշճանը ստացա հետ որ գնա, տակը կմնա 1 աշճան, հա, այստեղ 3 աշճանը 2-ից կմնա, 2 աշճանը 3 կմնա, քանի որ 5-ից գանանք 2-ը գրանք ներքևում, դրա համար բեն բաժանած կստացվի։ Եվ բեն բաժանած 1 գումարացի 4 աշճան եւ վերջի անդամը կստացվի բեն բաժանած 1 գումարացի 5 աշճան։ Ու կարող եք կռահել, որ ստացիա մենք գործ ունենք երկաչափական պրոգրեսիայի հետ, պրոգրեսիայի գումարի բառաձև արդեն ցես քաջատեվյալ գենք, մենք սա նայ դասի ժամանակ ոնց որ քննարկում ենք այլ պարզապես այն ժամանակ մենք գրել ենք Q-ն աշճան համաձ 1 բաժանած Q-1, այստեղ միտունավոր է տարբերակով են գրել, որովհետեւ մենք պետք է որ տեղադրելու ժամանակ ավելի հեշտ հաշվարկ անենք, մենք հասկանում ենք սա նվազող պրոգրեսիա է, եւ հետեւաբար Q-ն լինելը փոքր մեծից, դրա համար այստեղ 1- Q-ն գրել, այստեղ վերևում են 1- Q-ն գրել, մի խոսքով Q-ն աշճան են գրել, որ ավելի հեշտ հաշվենք, որտեղ մեր մոտ հաստատեն անդամները հետևյալ են, հա, B1-ը հավասար է B բաժանած 1 գումարացի, իսկ Q-ն հավասար է 1 բաժանած 1 գումարացի։ Տեղադրում անելով այս բանաձևի մեջ, B1-ի վեր տեղափոխանի վասաստեղ կունենանք հետևյալը։ Ես հաշվարկները ստեղ չանեմ, մենակ որ անհավասար է B անգամ 1- 1 գումարացի մինուս N բաժանած I, և եթե մենք պետք է մեզ պետք է որ արտահայտենք պեն այի միջոցով, պեն հավասար է ան հարաբերած այս արտահայտությանը, ինչպես գրված է, կամ ան բազմապատկած սա շուռ ենք տվել, ստացվել է i բաժանած 1 գումարացի i մինուս n աշճան։ Ու բնականաբար գրելու ձևեր շատ կան, մենք երբ որ տեսական դաս անենք, այդ ժամանակ ավելի երես երկու տա ավելի շատ տարբերակներով ցույց կտանք, առավազան գոնե երկուսը ցույց կտանք գրելա ձևերի։ Ու մեր դեպքում ինչու գրեցի ստեղը, այն գիտենք որ այն հավասարը պարզապես մեր օրինակի համար 5, բայց դա չի խանգարի, որ եթե մենք ունենանք 6 տարի կամ 7 տարի կամ 8 տարի կամ 10 տարի, այդ նույն խնդիրը լուծել, մեր դեպքում այն այը հավասարը կամ ին հավասարը 0.1, ան հավասարը 15 միլիոն, հետևաբար մենք կարող ենք պեն գտնել, պեն գտել ենք, որ մարման գրաֆիկը արդեն մենք կարողանում ենք կառուցել, խնդիր չունենք։ Ну, այս տարբերակով են հիմնականում լուծում վարկային գծերը շատ ու շատ դրականության եւ պրակտիկ աշխատակիցները։ Ինչ կարամ ավելացնեմ, որ փորձեք այդ խնդիրը, որը որ մենք ունենք, նույն խնդիրը Excel-ով արդեն լուծել միանգամից գտնելով P, այսինքն այդ շիթը կոփի արեք, թվերը դատարկեք եւ փորձեք ստանալ արդեն նույն գրաֆիկը պետք է լինի ըստեղության, սակայն մի տարբերությամբ որ գտնելու եք միանգամից P-ն։ Ну, արեք, ընթացքում կբարձրացնենք, ուրիշ խնդիր կգրենք եւ հուսինամ երկու շաբթի օրը արդեն մենք կարողանանք մեր հեռավոր դասը դարձնել իրականություն։ Ու այսքանը ստացվում։ Մետա ինշուր բան տեխնիկական թերություններ կամ խոտաներ, նախապես ներողություն եմ խնդրում։